Վարչապետներ վերջին ելույթում դրանից առաջ նաև Իրանում Հայաստանի դեմ ինչ դավադրության մասին էր խոսում, անվտանգության խորհրդի քարտուղարից հետաքրքրվեցին լրագրողները։ Իրականում նման մտահոգություններ մենք ունենք, իհարկե շատ բաց դրա մասին խոսելը որոշակի սահմանափակումներ ունի, այն ինչ հնարավոր է եղել բաց խոսվելը։ Այսքանը միայն, ոչինչ ավելին, Արմեն Գրիգորյանը որևէ բան չի ասում նաև դավադրության կասկածների երկրի ներսից թե դրսից են, այսպես ասած, ում ականջներն են երևում հետևում։ Դիտարկմանը թե պատահական էր, որ Նիկոլ Փաշինյանի նման հայտարարությունը հաջորդեց Ռոբերտ Քոչարյանի կալանքից ազատմանը, Գրիգորյանն ասում է, շատ հաճախ ներքին գործընթացներն արտաքին ազդեցություն են ունենում։ Մի բան է հստակ, անկախ ամեն ինչից Շուշին գրավելու մասին Ադրբեջանի նորից բորբոքված ախորժակն ու նախարար Հասանովի մակարդակով ֆլեշմոբեր Նիզուր են։ Վերջերս նաև իրենց պաշտպանության նախարարը հայտարարել էր, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին կդիմավորի Երևանում կամ այլտեղ։ Իրականում նա այս վերջերս փախուստի է, առաջին գիծ գալով փախուստի է դիմել մեր զինված ուժերի զինվորների կողմից վերահսկողության տակ վերցվելուց հետո։ Դավադրության սպառնալիքի վերաբերյալ ոստիկանապետն էլ ասում է. Չեմ բացառում։ Տվյալ թեմայի մասին այլ պարզաբանումներից Վալերի Օսիպյանը հրաժարվեց, կարճ անդրադարձավ Կիրակի Վիտալի Բալասանյանի մեքենան զենքի ստուգման համար կանգնեցնելու դեպքին։ Օպերատիվ այլ ինֆորմացիա են ունեցել, որը Բալասանյանի հետ կապ չուներ, վստահեցրեց։ Վիտալի Բալասանյանը մեր տեսադաշտում անսպասելի էր հայտնվել, չնախատեսած մեկ թույլ տվեք, դա մնա ոստիկանության գաղտնիքը։ Ոստիկանությունում վարչապետի վերահսկողական ծառայության կատարած ստուգման ու ավտոների պետհամարնիչների մրցույթին վերաբերող ինչ-ինչ չարաշահումների մասին Օսիպյանն աբսուրդ որակեց, իր իսկ միջնորդությամբ մրցույթին մասնակցած շահած, ապա եւ նույն մրցույթի արդյունքը վարչապետին բողոքարկած ռուսական ընկերության քայլը, եթե իր ղեկավարած կառույցը հակված լիներ չարաշահումների, վերջին մոտ 1.5 միլիարդ դրամ չեր խնայի, վերահսկողականի բացահայտումից զարմացած հայտարարեց Օսիպյանը։ Ինքը շտապեց եւ չիմնավորված ինչ որ փորձում է բաներ, մի գուցե դիլետանտություն, մի գուցե չեմ հասկանում։ Ավելի ուշ հրապարակվեց վերահսկողականի արձագանքը ոստիկանապետին, տեքստում ասվում է. Ոստիկանապետն իր իրավական վերլուծությունը կատարել է բավական նեղ իրավական տիրույթում։ Խնդրո առարկա ուսումնասիրության արդյունքները արդեն ամփոփվել են եւ վաղը կներկայացվեն Հայաստանի հատուկ քնչական ծառայություն։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։